ti verasken et bana. Իսկ եթե շարունակեմ միտքում համանում ու ինֆորմացիա գնա, ինչի՞ է միան կարծիքը։ Օրինակ ապօրինի գործունեությունը այս ոլորտում ծավալ ու կոնկրետ բարձ, ինչա, բարձր Մեգլարյանը, այսինքն ինքը չունի նման կարգի լիցենզիա եւ ապօրինի գործունեությունը, այդ մեկը ապօրինի գործունեությունը նաեւ պատվանեմ ասում, ծավալի, բայց ավելի պատասխանատու ու իր գործին է կարող։ Չէ, լոգ վերահսկողական ֆունկցիայի խնդիրը, այսինքն պետք է համապատասխան մարմինները ժամանակին ստուգեն եւ գազադիցակայանները եւ ավտոմեքենաները։ Ես մեղադրում նաեւ այդտեղ ես ժամանակին բաներն ամ չէ՞ դեր բաները սպասարկում էին անում։ Այնա, այսօր այն այդպես։ Այսօր բագերը փոխվեցնում են, որը մեկ չի նայում։ Ինչքան է չէ՞, եթե մարդը իր ավտոմեքենան դնում այդտեղ սպասարկում է, տեղ ասմոտր են ասում, տեղ բանի, ուրեմն բոլոր դեպքում այդ նայում է։ Սկսած, ինչի՞ մենակ գազացական, եւ այսօր շատ ավարյաններ, շատ վթարներ բանկիշկանների հետ, ավտոդողերի հետ է կապված։ Ձմռանը մյուսերը, մենք այս հարցերին մեր հասարակությունը նաեւ ինչ չէ, դիազրում ավելի այս հարցերին մենք չենք նաեւ պատճառ։ Եթե ամփոփենք, հա, այս թեման մեծ պատասխանատուն են համապատասխան մարմին, այս պարագայում այինը, որ վերահսկողությունը իրենք են տալիս ինդենցիան եւ իրավունքը իրենց ձեռքն է, թե տապորնի գործունեություն ծավալով, թե ընդհանուր առմամբ իսկ համակարգ է, որ մենք ժամանակ առ ժամանակ էսի բաներ